Ես լինելով անկախության սերունդ եւ սովորելով միշտ Հայաստանի Հանրապետության, երրորդ հանրապետության դպրոցում, չեմ կարող ասել, որ իմ, դա իմ անձնական փորձն է, կամ իմ ընկերների, ովքեր իմ տարեկիցներն են, հա, համար տենց լավ բացատրվել է, ցուցադրվել է եւ պատմվել է այդ ամբողջ պատմությունը Նեմեսիսի, հասկանում ես, այսինքն կար իհարկե դա եւ մենք շատ հպարտ էինք Սողոմոն Թելերանով, բայց խորքային, հիմքային, այնպես որ, չգիտեմ, դու հասկանաս այդ ամբողջը հիմնովին, որ հետո չլին չանցնի տասնամյակներ, դու դառնաս 30 քանի տարեկան ու ինչ որ մի հատ մեկը քեզ ասի, գիտես, Նեմեսիսը սխալ էր, էլ տենց բաներ պետք չանել, դու էլ սկսես մտածել դրա շուրջ, որ դու քո կարծիքները արդեն ձևավորես, քո մեջ մտած լինի, որ սա մեր ազգային հերոսներն են, սա էն էր ինչ որ պիտի արվեր, այ դա էլ էլի, այսինքն այդ ամեն ինչը պիտի մտնի ոչ միայն փողոցները անվանակոչելու բանով, այլ հենց եւ կրթության մեջ, եւ դաստիարակության մեջ, եւ մեր սերունդները մեծացնելու մեջ։ Իրական պահանջատիրությունը այդպես է միայն Տես զարգանում։ գիտես,